Virtus Prime Residence. Երևանի նոր կենտրոնը։ Պարոն Աբազյան, իհարկե թափանցիկությունը լավ բան է, քննարկումները լավ բան են, բայց շատ կարևոր է, որ գործերը նաև առաջ գնան։ Ես այդքան չարչերկված այդ 1 տոննա կոկայինի մասին պետք է ի վերջո հարցնեմ։ Երբ որ ազգային անվտանգության ծառայությունը հաղորդագրությունը տարածեց, իր հաղորդագրության մեջ սևով սպիտակի վրա գրել էր 1 տոննա։ Մոտ 1 տոննա։ Դե գիտեք, կներեք, բայց այդ գրամների, կիլոգրամների տարբերությունը մի քանի միլիոն դոլար արժի։ Այդպես շատ էժան նյութ չի էլի, որ տենց կարելի է կլորացնել կամ, չգիտեմ, պակասեցնել եւ այլն եւ այլն, դրանք արժեն միլիոնավոր դոլարներ։ Հիմա այն մարդը, որ հանձնել է այդ թմրանյութը ազգային անվտանգության ծառայությանը, ենթադրելով, չգիտեմ, որ կարող է բարեհաջող տեղ չհասնի, հայտարարում է, որ շուրջ 230 կիլոգրամը անհետացել է ստեղության։ Փոխանցվել է քնչականին, եթե չեմ սխալվում, հունվարից նյութերը։ Հիմա մեզ ի վերջո կարող եք լուսավորել, 1.5 տարի անցել այդ գործից, որևէ անձ կալանավորված չի, Մաքսայինի որևէ աշխատակից կալանավորված չի, ընդհանեն այդ ընկերության 3 աշխատակիցներ տնային կալանքի տակ էին գտնվում, հիմա այդ տնային կալանքն էլ վերացած։ Ես ուզում եմ հասկանալ, ինչքան պետք է անցնի, ինչքան ժամանակ պետք է անցնի, որ այդ գործը բացահայտվի։ Շատ բարձ հարցադրումներ են քնչեցնում։ Այդ թմրանյութը ո՞նց է հասել Հայաստանի Հանրապետություն, քաղաք Երևան, ո՞նց է այդ Մաքսային գոտին անցել, և Մաքսայինի որևէ աշխատակից, Մաքսայինի պետ կլինի, պետի տեղակալ կլինի, որևէ կարգավիճակ չունի։ Այդքան հեշտ է փաստորեն մեր երկիր, չգիտեմ, տոննա կամ կիլոգրամ թմրանյութներ մուծելը։ Եվ ի վերջո շատ ուղի հարց եմ տալիս, որտեղ է այդ թմրանյութը հիմա գտնվում։ Խնդրեմ, պարոն Աբազյան։ Նախ, Տիկին Խամոյան, վերջի անգամ եմ պատասխանում այդ հարցին, դուք առիթը բաց չեք թողնում, ինձ տեսնում եք, նույն հարցը տալիս եք։ Հանգամանալից պատասխան եմ տալիս։ Նախ, ոնց է մտել Հայաստանի Հանրապետություն։ Դուք գիտեք, որ կա Մաքսային ուղի, կարմիր, կանաչ և դեղին։ Քանի որ նշված ընկերությունը երկար տարիներ ներկրել է նշված մթերքը և որևէ խոչընդոտ չի եղել կամ որևէ կասկածներ չի եղել, դրա համար ինքը անցել է կանաչ ուղով և զննման չի ենթարկվել։ Հաջորդ հարցը, երբ որ նշված թմրանյութը հայտնվել է մեր մոտ, եղել է 42 արկղ է եղել, և այդ արկղների կշիռը եղել է 20-25 կիլոգրամ, և մեր հաղորդագրության մեջ նախնական տրվել է մոտ 1 տոննա, որից 1 շաբաթ անց տրվել է փորձաքննության և հստակ քաշը, գործընկերները նույնպես նշեցին, 788 կիլոգրամի մասին է խոսքը։ Եվ այս պահին քննչական կոմիտեում նախաքննությունը ընթանում է, մնացած ձեր բոլոր բարձրացած հարցերը նախաքննության գաղտնիք են, չեմ ուզում այստեղից հրապարակային դրա մասին խոսել։ Անոք եղեք, թմրանյութը ոչ մի գրամ, ոչ մի տեղի չի վերցրել, չի օգտագործել կամ չի իրացրել։ Շատ լավ։ Ո՞նց։ Չէ, բանանով չէ, ես ասեցի ուշադիր, որ լսեիք, երևի, մի հատ էլ գրավոր կգրեմ, կտամ ձեզ, կպահեք ձեր մոտ։ Պարոն Աբազյան, ես կարծում եմ գլխավոր դատախազ իր եզրափակիչ խոսքում այդ թվերը հստակ կհնչեցնի, և կարծում եմ Տիկին Խամոյանը այդ թվերը արդեն ամբողջությամբ ամուր կհիշի։